Ավակները Թուրքի ձեռագրին ծանոթ են, հիշում են 1990-ականներից։ Գիտեն, որ խաղաղ բնակիչների վրա կրակելու հարուստ փորձ ունի Թշնամին։ Օթային տագնապի ազանշանին վերաբերվում են ամենայն լրջությամբ, պատսպարվում են նկուղներում։ Ամեն մեկն իր փոքրիկ անկյունն է սարքել անհրաժեշտ պարագաներով։ Սառապատերին ջերմություն հաղորդելու համար անգամ փափուկ խաղալիքներ են բերել։ 90-ամյա տատիկի տեսած 4-րդ պատերազմն է։ Դաժանությունը ճաշակել է լիուլին։ Ազատամարտում կորցրել է որդուն Փեսային, ապաստարան է եկել դստեր հետ։ Բաքուն է մտը մնալը։ Հա, Ալիև Թաղմատը։ Մին փասալա մադատարովա։ Աշկեսել ես շմա պելի ցարած երկու քան։ Ես իշ մեղավերում։ Վերվացել եմ, բացել եմ մեզ հայերը վիճչինից դու մնաց։ 93 թվականի պատերազմի ժամանակ կարծես թեթև ենք տարել։ Ճշտակործրել եմ ես միակ եղբորս ամուսնուս, բայց ես ժամանակ ես շատ դժվար եմ տանում, որովհետև այս պատերազմը տարբերվում է 93 թվականի պատերազմից։ Սիլվան փոքր է եղել, բայց հիշում է ազատամարտը։ Հիմա էլ արդեն իր երեխաներն են վտանգի մեջ, և արդեն նաև իր ամուսինն է կռվում, նույնն ենք Թշնամու դեմ։ Շատ քուչեր են քրել դա։ Երբ մի 7 տարեկան հիշում եմ, այդ վաղն է պապաս ավիրավորվա։ Դե երևի բայց ամենահավորն է։ Ապրիլյանն էլ չենք հասկացա հունց հասկսա, հունց պրծա, բայց սա ահավոր աստա։ Փոքրիկ Անգելինայի հայրը կամարվորագրվել է, տանը վտանգավոր է, ասում է Գոհարը, հարկադրված են ամբողջ օրը նկուղում մնալ, ինչ արած, պիտի դիմանան։ Կրակոցից վերաթրել, էխուս լուսամ, սենյակի լուսամտը արդեն ճաքել այնց խոցներից։ Ակե մաղթը ես ձելի բարդացած չի, մտացում եք, որ մի օր էր գորա ես է կանցնելի, ինձ կգենա, բայց արդեն մի շեպ է դեղ գինի վեստիը։ Ամեսինս առաջի գիծա, ոստ է, որ երեկ հորա ես յանից նորություն չունի։ Լա հունցանի վերը գրվը պրծնե, մեր խոյքի ետերանք է մեր տները, վշը, էտը, վեշտա, ասեղներին երեկ նստաց։ Հայրենիքը պաշտպանողներից յուրաքանչյուրն էլ մեր հարազատն է, ասում են ապաստարաներում պատսպարվածները, ամեն րոպե սահմանից եկող լուրերին են սպասում։ Իմ տղերքն էլ ընդեղ երկուսով, ընդստեղ ինչքան կարիք օգնենք մեր ժողովրդին։ Ամուսինը սա փսասա, գիտեմ, սա մեր ուքանի։ Բոլորին տանը զինվորներ կան։ Դե մեր զինվորները մատաղանի, մեր ընդի կարամը, կարամը դմ Դել հաղություն պիրի, ես ժհանամ է նասուն տրեկան, լայնք խոխը չու տրնանի նասուն տրեկան, հատի հետ մեզում, պեշում, պեջում ասում։ Բոլորի աչկերում հույս ու թախից կա, գիտեն, կրվում պլավ չեն բաժանում, հավատում ու սպասում են։ Հաղթանակ է մի հայրական, վեշի մի թուրկ այլ չի մի հողույի օր է, թո վեշ մի անգամտկավ աշկնցները կավաղ Հարաբաղերի մոտ է։ Բայց մեր հայությունը, մեր Ղարաբաղի ժողովրդող հայությունը տացանկարում։ Մեր ոգին բարձրան, նախդա մեր քաջերը առաջնագծումը, նախդա գյումնք վեր ամեն ինչ լավայինը։ Թող չկոտրվեն, ազգը իրանց հետ է, տենց ամեն ինչ լավ լինելու։ Մենք կհաղթենք, մեր զինվորները խիզախ են։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր։